բայց դեռ երկու հանդիպում ունի անցկացնելու Լորին։ Մեկնարկած է հանդիպումը, կարելի է ծանոթանալ մրցող թիմերի կազմերին, որից հետո արդեն կանրադառնանք Տուրի մյուս հանդիպումներին և Արամ Բարեղամյանը հասնում է գնդակին և փոխանցում կատարում Տուգանային հրապարակ, բայց այստեղ խառնաշփոթ իրավիճակում Արա կողնորոշվեցին Ուրարտուի ֆուտբոլիստները, Սավետիսյան, Ավանեսյան, Աչենտե, փոխանցում և Ռաշկով գնդակը չհայտնվեց դարպասում։ Այսա կոմբինացիան գնդակով Հովետիսյան շատ լավ փոխանցում ստացավ, տարածություն կար, արված դարպասին և հեռացնում է գնդակը Արամ Հայրապետյանը նորից։ Ձաղթևից փոխանցում Տուգանային հրապարակ, արված և գոլ, խնդրեմ, խնդրեմ, ինչպես է բացվում հանդիպան, հաշիվը 1-0 հաշվով առաջ է անցնում Նուրարտուն, Եվգենի Բուդնիկն է դառնում գոլեղինակ։ Հիմա կրկնապատկերը տեսնենք ինչպես սխալվեց Անջելո Մենեզես, եթե չեմ սխալվում, կան Դմիտրի Գուզ, դա չէ եականը։ Շատ անաջող պայքարեց նախ Աչենտեն, որը եկել էր պաշտպանության կենտրոն, չգիտես ինչու։ Եվ Նարսիկ, Նարսիկ, ինչպես գնդակը չհայտնվեց դարպասում, այ քեզ հետաքրքիր իրավիճակ, այ քեզ վերջաբան կարող էր լինել առաջին կեսի։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Ուրարտու մարզադաշտից, Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության Պոդո, կորցնում է գնդակը, Ավետիսյան, Ավետիսյան, ինչ է անում Պետրոս Ավետիսյանը, Նարսիկ, արված, և հեռացնում են գնդակը, սա 200%-անոց գոլային հնարավորություն էր, կրկնապ, Ալաքյան, լավ փոխեց գրոյի ուղությունը, Սանոգո, արված բարձր էր, մի փոքր հապաղեց թիկունքից գրոյին միանալուց, Աչենտե, Համբարձումյան, չկա 11 մետրանոց, Մալաքյան բարձր է արվացում Մալաքյան, բայց կարել է կրկնապատկերը դիտել, գումարածայն իչ կավելասնի մրցավարը, վտանգավոր է Համբարձումյան, փոխանցում, Կոբյալկո արված և շեղ է ընթանում արվացը, կարել է խաղալ, ոչ, գրգեց արված, Համբարձումյան շատ լավ փոխանցում էր, Օգանա, չկա կանոնների խախտում, ինչպես մնացին գնդակով Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, արված, հեռացված է գնդակը, Նարսինգ, եվս մեկ արված բարձր էր, Կոջոն արվացեց, Սանոգո, փոխեց մի փոքր խաղի տրամաբանությունը, Սանոգոն, Կոբյալկո, և չկարողացավ արվածել դարպասին Անտոն Կոբյալկոն, ոչ, տրանզիտով ի վերջո գնդակը հասավ Աչենտեին, փոխանցում Տուգանային հրապարակ, արված և գոլ, խնդրեմ, հավասարվում է հանդիպան, հաշիվը ի վերջո հասան իրենց ուզածին Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, և դեռ կա ժամանակ, լավ չպաշտպանվեցին, հոգնեցին Նուրարտուի ֆուտբոլիստները, փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստները արդյունք ապահովեցին, 2 միավոր ունի Գյումրիի Շիրակը, 5 խաղից հետո 13 միավոր ունի Արարատը, փոխանցում Տուգանային հրապարակ, և ուժում է Տուգանային հրապարակ, բայց հոգնել է կոբզարն արդեն, Դարփինյան, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացնում է գնդակը Աբակումովը, հարված կլինի, հարված, շատ բարձր էր այս հարվածը, այլ գնդակը և սարսափելի փոխանցում էր պարզապես, գրգեց, հարված, հրաշալի հարված կատարեց, շատ բարդ հարված կատարեց, ինչու չպայքարել հաղթանակի համար փոխանցում, հարված, Աբակումով, ոչ, վերջ բարեկամներ, վերջ, վերջում, հրաշալի, ֆուտբոլ խաղացին թիմերը, Աբակումովը 2 անգամ փրկեց իր թիմին,